Ընտրականի իրավունք ունեն 18 տարին լրացած Վրաստանի քաղաքացիները։ Ընտրական վարչությունը 2020 թվականի հոկտեմբերի 31-ի Վրաստանի խորհրդարանական ընտրություններին էթնիկ փոքրամասնություններով բնակեցված տարածաշրջանների ընտրողներին առաջարկում է տարբեր ծառայություններ։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի վեբկայքում տեղադրված միասնական ընտրացուցակում սեփական տվյալների վերստուգում և կապի կենտրոնում հայալեզու և ադրբեջանալեզու օպերատորային ծառայություններ։ Քվեարկության մասնակցության համար թարգմանված է ընտրացուցակը, քվեաթերթիկները և քվեաթերթիկների լրացման կանոնները։ Քո ընտրություն նորենք է, կենտրոնական ընտրական հանձնաժողով։